Այս փաստաթուղթը ուղղակի մեզ տեղեկացնում է, որ ձեր երկրում, երեք արգելոց թանգարաններում պետք է կիրառվի միասնական գին։ Որ արգելոց թանգարաններ են դրանք։ Գառնին, Մեծամորը և Զվարթնոցը։ Օգոստոսի 12-ից Հայաստանի և Եվրասիական տնտեսական միության անդամ մյուս բոլոր երկրների քաղաքացիների համար Գառնիի, Մեծամորի և Զվարթնոցի մուտքի տոմսի գնային խտրականություն չկա։ Օրական մոտ 2000 այց ենք ունեցել, բայց մարտիկ եղել են, որ տոմսի գինը լսելով հետ են գնացել։ Եթե նախկինում Գառնիի տոմսը տեղացու համար արժեր 500, Զվարթնոցինը 300, Մեծամորինը 250 դրամ, իսկ օտարերկրացիները վճարում էին հաջորդական 1500, 1300 300 և 1000 դրամ, օգոստոսի 12-ից Հայաստանի քաղաքացիների համար տոմսի արժեքը բարձրացել է ու հավասարվել օտարազգի զբոսաշրջիկների տոմսի գնին։ Բայց այս արժեքը պետք է պահվի, ասենք ծախսը, այդ ծախսը պետք է հանեն։ Քիչ աղբյուրս այդ համաձայն չեմ, ես գտնում եմ, որ մեր ժողովրդի համար պետք է մի քիչ ուրիշ ձև լինի։ Ոլորտի պատասխանատուն ասում է, ինքը նոր գնի տարբերակներ է առաջարկել, բայց վերջնական որոշում կայացնողը արդեն նախկին մշակույթի նախարարությունն է եղել։ Տարբերակ 1. Մենք կգտնվենք նորմալ վիճակում, ոչ կտուժենք, ոչ կշահենք, եթե լինի 500 դրամ ավելացնենք, 500 դրամ պակասացնենք։ Շատ կտուժենք, եթե երկուսն էլի չասնենք 500 դրամ։ Շատ կշահենք, եթե երկուսն էլ բարձրացնենք բնականա 1500 դրամ, եւ պետք է, եթե կա 4 տարբերակ, տվեք ձեր գինը, դուք ասեք, ինչ գին ենք սահմանում։ Մշակույթի փոխնախարարը ինձ դրանից հետո պատասխանում է, որ այս տարբերակների մեջից ընտրում եք 1500-ի տարբերակ։ Նախարար Արայիկ Հարությունյանն այսօր աշխատանքային ժողով է հրավիրել, սահմանվել է գնային նոր քաղաքականություն։ Եկող չորեքշաբթից օգոստոսի 21-ից Գառնիի տոմսը կարժենա 750, Զվարթնոցինը 650, իսկ Մեծամորի թանգարանինը 500 դրամ։ Մենք կտուժենք, նա սկսենք դրանից, որ պողակը տուժել է, որ լայնածավալ աշխատանքներ է իրականացնում, բարեկարգման և շինարարական աշխատանքներ, մենք հիմա կհայտնվենք բանկրոտի մեջ, ինչ ենք անելու, մենք եկող տարվանից ոչ ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիների տոմսի գինը շատ ենք բարձրացնելու։ Զբոսաշրջիկներն ասում են, պատրաստ են համեմատաբար ավելի թանկ վճարել, քանի որ դրսում իրենք մի քանի անգամ ավելի շատ են ծախսում թանգարանների տոմսի համար։ Գառնին շատ գեղեցիկ վայր է, պատմության շունչն է գալիս այստեղից։ Երեկ եմ ժամանել Հայաստան, Գառնին առաջին վայրն է, որտեղ այցելում եմ։ Քայլեցինք այն ներքևի հատվածով, առաջին տպավորություններս հիասքանչ են։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։